Շնորհակալություն։ Ես կփորձեմ անդրադարձ կատարել դատաիրավական բարեփոխումներին, բայց կոռուպցիայի դեմ պայքարի տեսլականի համատեքստում կոռուպցիայի դեմ պայքարը եւ դատաիրավական բարեփոխումները կարծում եմ ոչ միայն միմյանց չեն բացառում, այլ կոռուպցիայի դեմ պայքարը պետք է ուժեղացնի դատական իշխանության անկախությունը։ Հիմա այս պայքարի համատեքստում փոփոխություններ են կատարվել նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքում, իմ գնահատմամբ այս փոփոխությունները ոչ թե ուժեղացնում են դատական իշխանությանը, այլ հակառակը կոռուպցիայի դեմ պայքարի հովանու ներքո լրացուցիչ ազդակներ են ստեղծում դատական իշխանության նկատմամբ։ Նախ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին տրվել են երկու լուրջ լիազորություններ, որոնք ներազդող են դատական իշխանության նկատմամբ։ Դրանցից մեկը հնարավոր կոռուպցիոն ներգրավվածության վերաբերյալ ուսումնասիրությունների կատարումն է, ընդ որում այս գործընթացում բավարար թափանցիկություն եւ պաշտպանության երաշխիքներ ուսումնասիրության օբյեկտ հանդիսացող անձի նկատմամբ նախատեսված չէ։ Ավելին ընթացակարգերը հստակ կանոնակարգված չեն եւ պարզ չէ թե այս ուսումնասիրությունը ինչ գործիքակազմ ունի, ինչ միջոցներով պետք է ուսումնասիրությունը իրականացվի, որի արդյունքում էլ հնարավոր կոռուպցիոն գործարքների վերաբերյալ եզրակացություն է տրվելու։ Սա մեկ եւ երկրորդը ի թիվս երկու այլ սուբյեկտների, արդարադատության նախարար եւ էթիկայի կարգապահության հարցերով հանձնաժողով, որոնք դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու իրավունք ունեն, նման կարգապահական վարույթ հարուցելու իրավունք է ստանում նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, սակայն հայտարարագրման հետ կապված խախտումների տեսանկյունից։ Իմ տրամաբանությամբ, եթե մենք ուժեղացնում ենք, հավելում ենք պետական մարմնի լիազորությունները, սա պետք է հանգեցնի նաև պետական մարմնի անկախության ուժեղացմանը։ Մինչդեռ փոփոխվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորման սկզբունքները, եթե նախկինում 2018 թվականին ընդունված օրենքը նախատեսում էր մրցույթային ընթացակարգ, հրապարակային թափանցիկ գործընթացներում լավագույն թեկնածուներին ի հայտ բերող գործընթաց, որի արդյունքում տեղի էին ունենում 5 լավագույն թեկնածուների առաջադրում պարլամենտ, եւ պարլամենտը ձայների մեծամասնությամբ ընտրում էր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամներին, ապա մենք տեսնում ենք, որ մրցույթային գործընթացը վերացել է։ Ներկա մոդելում պարզապես տեղի է ունենում առաջադրում կառավարության կողմից, պարլամենտական քաղաքական ուժերի կողմից, այսինքն մեկ իշխող քաղաքական ուժ եւ երկու ընդդիմադիր ուժեր, եւ բարձրացինքն մենք այստեղ տեսնում ենք, որ process-ը գերքաղաքականացվում է, ավելին վերջնական ընտրությունը տեղի է ունենում առաջադրումից հետո պարլամենտի կողմից, որտեղ իշխող քաղաքական ուժը ունի բավարար ձայների թվաքանակ, ընդդիմությունը ինքնուրույն իրենց թեկնածուներին ընտրելու հնարավորություն չունեն եւ պետք է ակտիվ բանակցությունների մեջ մտնեն իշխող քաղաքական ուժի հետ, որպեսզի իրենց առաջադրած թեկնածուն լիարժեքորեն ընդունելի լինի քաղաքական ուժի կողմից։ Եվ արդյունքում մենք ստանում ենք խիստ քաղաքականացված դատակազմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, որը բնականաբար չի կարող ինքնուրույն եւ անկախ ձևով իր խնդիրները լուծել, հատկապես դատական իշխանության նկատմամբ, որին տրվել է այսպես կոչված վեթինգի հնարավորությունը։ Եվ հաջորդ մասը, որը կարծում եմ եւս կարևոր է, մեղմացվել են հանձնաժողովի անդամին ներկայացվող պահանջները, որոշ դեպքերում առաջադրվող պահանջները զուրկ են որևէ տրամաբանությունից, օրինակ պահանջ կա, որ թեկնածուներից մեկը պետք է անպայման լինի
կրթություն ունենա տնտեսագիտության ոլորտում, հա, բարձրագույն տնտեսագիտական կրթություն, հանձնաժողովի աշխատանքին մակերեսային մոտեցում, ճանաչողություն ունեցող յուրաքանչյուր ոք գիտի, որ տնտեսագիտական կոմպոնենտը այստեղ բացակայում է։ Միգուցե կա ֆինանսական ռիսկերի վերլուծության կոմպոնենտներ, ինչու ոչ նաև իրավագիտության, որտեղ կան բազմաթիվ ընթացակարգեր, այդ թվում վարչական իրավախախտումների հետ կապված, որոնք բնականաբար պահանջելու են իրավական գիտելիքներ, սակայն տնտեսագիտական գիտելիքներ պահանջող որևէ գործունեության կոմպոնենտ չկա, եւ այստեղ պետք է հետևություններ անել, ինչու են հանձնաժողովի անդամներին ներկայացվում պահանջներ մասնագիտության առումով, որը հանձնաժողովի գործունեության մեջ պահանջված չէ, մյուս կողմից մեղմովում են էականորեն այդ պահանջները։ Կարծում եմ, որ պրոֆեսիոնալիզմի թուլացումը անկախության պահանջներ ենթադրող ինստիտուտներում ավելի խոցելի է դարձնում քաղաքական ճնշումների նկատմամբ։ Եվ այդ վերջին լիազորությունը, որը տրվել է դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հայտարարագրման խախտումների առնչությամբ, կարծում եմ խիստ թիրախավորված եւ խտրական բնույթ ունի։ Բոլորս գիտենք, որ հայտարարագրումը ունիվերսալ պարտականություն է։ Դա ոչ թե պայմանավորված է դատավորների մասնագիտական գործունեությամբ, այլ այստեղ հակակոռուպցիոն տեսանկյունից նկատառումներ կան եւ ֆինանսական թափանցիկությունը եւ վերահսկելիությունը մեծացնելու տեսանկյունից յուրաքանչյուր դիրք ունեցող անձին, ընդ որում այդ թվում ծառայողների մակարդակում ներկայացվում է հայտարարագրման պարտականություն։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում, ինչու եթե հայտարարագրման խախտումը կատարել է նախարարը, ապա վերջինիս միայն կարող է սպառնալ կամ վարչական պատասխանատվություն կամ քրեական պատասխանատվություն կախված բնույթից, իսկ դատավորի դեպքում դա անպայմանորեն պետք է զուգակցվի նաև կարգապահական պատասխանատվությամբ, ընդ որում համաձայն կարգավորումների հայտարարագրման հետ կապված խախտումները համարվում են էական խախտումներ, չի նշվում որ խախտումը, իսկ հայտարարագրման խախտումները շատ բազմազան են։ Սկսած նրանից, որ կարող է կարգը խախտվել, օրինակ թղթային տարբերակ, էլեկտրոնային տարբերակը ներկայացված է հայտարարագրի, սակայն բացակայում է թղթային տարբերակը, ժամկետի խախտում, բովանդակային խախտումներն էլ շատ բազմազան են, օրինակ գույքը հայտարարագրել է, հասցեն է սխալ նշել, որը ըստ էության գույքի արժեքի վրա նշանակություն չունի, տեխնիկական բնույթի սխալներ ընդհուպ մինչև գոյություն ունեցող մեծարժեք գույքի չհայտարարագրում։ Հիմա նախագիծը նախատեսվում է, որ այս ընդհանրական հայտարարագրման հետ կապված խախտումները էական կարգապահական խախտումներ են եւ դրանք կարող են հանգեցնել լիազորությունների դադարեցման։ Եվ քանի որ ընդհանրականության եւ առանց հստակ չափանիշների է սա նախատեսվում, ենթադրվում է, որ ամենանվազագույն խախտումների պարագայում էլ դատավորները հայտնվում են ռիսկային ոլորտում եւ իրենց հետ կապված կարգապահական հարուցված վարույթների շրջանակներում ընդհուպ մինչեւ լիազորությունների դադարեցման հարց կարող է առաջանալ։ Սրանք իմ մտահոգություններն են թվացյալ կոռուպցիայի դեմ պայքարի կոնտեքստում դատական իշխանության անկախությունը թույլատնելու առնչությամբ եւ մի խնդիր էլ, որը խիստ կարեւոր է եւ այս կապակցությամբ նաեւ իրավական ուղի հասարակական կազմակերպությունը թե հանրային քննարկումների շրջանակներում է տեսակետ արտահայտել եւ թե հրապարակային դիրքորոշում է արտահայտել, Սահմանադրական դատարանի դատավորների վաղաժամ հրաժարականի ինստիտուտն է, որքան էլ մեզ փորձեն հրամցնել, որ մենք գործ ունենք կենսաթոշակային տարիքի նվազեցման ինստիտուտի հետ, որը բացառիկ դեպքերում կարող է թույլատրելի լինել, մենք չենք կիսում այդ մոտեցումը եւ նաև քննարկումների արդյունքում կատարված այդ տեխնիկական բառերի փոփոխությունն էլ դրա մասին չի վկայում։ Նախ սկզբնական տեքստում հստակ մատնանշված էր, որ այդ օրենքի ուժի մեջ մտնելուց հետո 2 ամսյա ժամկետում հրաժարական ներկայացրած դատավորը ստանում է աշխատավարձ
մինչև առավելագույն տարիքի հասնելը եւ առավելագույն տարիքը 70 տարեկանն է ինչ է ստացվում որ անգամ նախատեսված է ոչ թե աշխատավարձ պաշտոնավարման ժամկետի համար այլ առավելագույն տարիքի հասնելու համար եւ օրինակ այն դատավորը որը օրինակ 45-7 տարեկան մենք դատավորներ ունենք եթե 12 տարի պաշտոնավարման հարց կա վերջիններս եթե հրաժարական չեն ներկայացնում ապա աշխատավարձ կստանան միայն 12 տարիների համար բայց եթե վաղաժամ հրաժարական ներկայացնեն, ապա աշխատավարձ կստանան մինչև 70 տարեկանը, որը շատ ավելի երկար է, քան 12 տարի պաշտոնավարման ժամկետը, իսկ դրանից հետո այլ հավասար հիմունքներով նաև կստանան կենսաթոշակ։ Հիմա մտահոգություններից հետո տեքստը վերախմբագրվել է, որտեղ նշվում է, որ կստանան կենսաթոշակ պաշտոնային դրույքաչափի եւ հավելավճարների չափով եւ վերջիններս նաեւ մոռացել են եւ մի դրույթ են նախատեսել, որը իրենց մտադրությունները շատ բացահայտում է, որ կենսաթոշակային տարիքի հասնելուց հետո կստանան օրենքով նախատեսված կենսաթոշակը, այսինքն կենսաթոշակ բառը եթե իրականում դա կենսաթոշակ է, ապա 2 տարաբնույթ ռեժիմներով կենսաթոշակ չի կարող լինի, եթե ընդհանրապես մենք բառը փոխարինել ենք աշխատավարձ կենսաթոշակով, բայց դրա բովանդակության տակ նորից հասկանում ենք պաշտոնային դրույքաչափը, ապա այս տեղափոխությունից ոչինչ չի փոխվում։ Եվ մի բան էլ, այն երկրներում, որտեղ մենք գործ ունենք կենսաթոշակային տարիքի նվազեցման հետ, ապա որպես կանոն այդ շեմը 70-ից կարող է իջեցվել 65-60, բայց մենք չենք կարող ունենալ, ասենք 42 տարեկանում հնարավոր կենսաթոշակային տարիք եւ այս առումով հասկանալի է, որ իրականում մտադրությունը նյութական շահագրգռվածության ներքո գործարք կնքելն է, որպեսզի Սահմանադրական դատարանի դատավորը գնա հրաժարականի, այսինքն հրաժարականի գինը նյութական պարգևատրումն է։ Այո, այլ բառերով ասված կաշառք իր պաշտոնական պարտականությունները չկատարելու դիմաց եւ նաեւ եթե մենք գործ ունենք վաղաժամ հարկատուների միջոցների հաշվին եւ եթե մենք առհասարակ գործ ունենք վաղաժամ կենսաթոշակային տարիքում, հա կենսաթոշակի գնալու ինստիտուտի հետ դա չի կարող ժամանակային սահմանափակում ունենալ, օրինակ ինչու կիրառել միայն 2 ամսվա ընթացքում, ինչու հետագայում, եթե վաղաժամ կենսաթոշակի գնալու մտադրություն ունեցող այլ դատավորների հայտ կգան, վերջիններից նկատմամբ այս դրույթը չի կիրառվում, այլ միայն որոշակի անցումային փուլում գտնվող անձանց նկատմամբ է սա կիրառելի։ Սրանք իրականում բացահայտում են այլ մտադրություններ։ Շնորհակալություն։